Շուշիի եկեղեցու հրետակոծությունը հրեշավոր պատերազմական հանցագործություն է, որը պետք է հետաքննվի։ Այսօր հայրենիք մեկնելուց առաջ հրավիրած Մամլո ասուլիսի ժամանակ ասաց Սիգոդնյա Ռուիկայիկի գլխավոր խմբագիր ռազմական թղթակից Յուրի Կոտյանեկը, որի բուժման գործընթացը արդեն ավարտվել է։ Հիշեցնենք, որ նա ծանր վիրավորվել էր Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոտ եկեղեցու հրետակոծության հետևանքով։ Հարցին, թե որն է ելքը ստեղծված իրավիճակից դուրս գալու, լրագրողը ասաց, որ նախ պետք է վերջ դնել երկրում հասարակության պարակտված վիճակին։ Արցախյան իրադարձություններով պայմանավորված այս ապա կազմակերպված վիճակը բացասաբար է ազդում մարդկանց տրամադրությունների վրա, բայց իմ կարծիքով մեծ կոնսոլիդացնող դեր պետք է ունենա հայ առաքելական եկեղեցին, ամենայն հայոց կաթողիկոսը, մարդկանց քաոսից ու ապակայունացումից զերծ պահելու համար, ասաց Յուրի Կատյոնը, հավելելով, որ չի անդրադառնա երկրի ներքաղաքական վիճակի, բայց այնուամենայնիվ ցանկանում է ասել, որ որևէ Մայդան ձեռնտու չէ հայ ժողովրդին։ Ըստ նրա, Հայաստանի համար ստեղծված իրավիճակից դուրս գալու ելքը Ռուսաստանի հետ հարաբերությունների բարելավումն է ու խորացումն է։ Մենք բոլորս գիտենք, որ ընկերները աղետի ժամանակ են երևում, և երբ սկսվեց երկրորդ Ղարաբաղյան պատերազմը, Ռուսաստանը խաղաղապահ կոնտինգենտ մտցրեց։ Մենք հասկանում ենք, որ շատ հարցեր կան նաև նրանց գործունեության հետ կապված, բայց ամեն դեպքում հենց Ռուսաստանը կանգնեցրեց այն սարսափելի սցենարը, որը կարող էր իրականանալ, և այն տարածքները, որ պահպանվել են այժմ, բարեբախտաբար պահպանվել են, ասաց Յուրի Կատյոնը, նշելով նաև, որ Ռուսաստանը նաև հսկայական ծավալների մարդասիրական օգնություն է հասնում Արցախ։ Լրագրողի կարծիքով Հայաստանը իրավացու է խորացնել Ռուսաստանի հետ իր ռազմաքաղաքական համագործակցությունը, միգուցե նոր միութենական պայմանագիր կնքել միութենական պետության շրջանակներում, և ի վերջո Հայաստանում կարելի է նաև հանրակրկիտ անցկացնել Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացման նպատակով։ Կան տարբերակներ, բայց անկասկած է, որ իրական օգնություն Հայաստանին կարող է միայն Ռուսաստանը հասցնել։ Պետք է նաև հասարակությանը զերծ պահել ապակառուցողական ու պարտվողական դրամատուրգություններից։ Պետք է իհարկե քննություն տարվի, թե ինչու Արցախում տարածքներ թողնվեցին։ Շատ հարցեր կան ռազմական ղեկավարությանը, և Հայաստանը անշուշտ պետք է վերակազմավորի իր զինված ուժերը, նոր ու ժամանակակից ռազմական տեխնիկայով հագեցնի իր զինանոցը, քանի որ Արցախում տեղի ունեցածը ցույց տվեց, որ Հայաստանին ու Արցախին նետված մարտահրավերին դիմագրավելու համար բանակը ակնհայտ խնդիրներ ուներ, ասաց Յուրի Կատյոնը։ Վերջինիս պնդման այն, ինչ այժմ տեղի է ունենում Արցախում ու սահմանակից տարածներում 44-որ տևած իրադարձությունների տրամաբանական շարունակությունը, կարծում եմ իրավիճակը վերահսկողությունից դուրս է, իսկ իրադարձությունները կայծակնային արագությամբ են զարգանում, և ցավոք ադեկվատ լուծումներ մենք չենք տես։ Դրանից օգտվելով էլ Ադրբեջանը միակ օղմանի կերպով է լուծում տարածքների հարցը, հաղթողի դիրքերից, այնինչ հասկանալի է, որ սահմանազատումը պետք է իրականացվի քաղաքակիրթ եղանակով, ասաց Յուրի Կատյանը, նկատելով, որ այդ խնդրի լուծմանը կարող է օգնել Ռուսաստանի անվտանգության ֆեդերալ ծառայության ղեկավարի այցը Հայաստան, որը հենց այդ նպատակով էլ այսօր ժամանել է Երևան, այնուհետև կմեկնի Բաքու։ Ըստ լրագրողի, տարակուսելի է այն հանգամանքը, որ թեև Արցախի պաշտպանության բանակը չեն ծրել, և այն կարծես թե գոյություն ունի, բայց միասնական հրամանատարություն չկա, և որոշ տեղերում ջոկատները մնացել են առանց կապի միջոցների։ Արցախ ՊԲ-ի գործառույթը սահմանագծերի պահպանությունն է, բայց ինչպես է պատահում, որոշակի հատվածներում մարդիկ են կորչում, որից հետո տեղեկատվություն է ստացվում, որ հարյուրավոր մարդիկ հայտնվել են շրջափակման մեջ։ Սա անկասկած բարդակ է, և հենց այս անկազմակերպ վիճակն էր պարտության պատճառը, նշեց լրագրողը, ընդգծելով, որ պետականաշինության մեջ կազմակերպվածությունը շատ կարևոր դեր ունի, իսկ Արցախը թեպետ չճանաչված, բայց պետություն է։ Խոսելով գերիների վերադարձի մասին, Յուրի Կատյոնը կդատապարտեց Ադրբեջանի գործելակերպը, որովհետև այն կադրերը, որ մենք ենք տեսնում, թե ինչպես են ադրբեջանցիները վարվում ռազմագերիների և ոչ միայն նրանց, այլև քաղաքացիական անձանց նկատմամբ խայտարակություն է, այդպես չեն անում, քաղաքակիրթ երկիրը չի կարող իրեն այդպես պահել, դա իսկական բարբարոսություն է, և դա, ինչպես նաև Ադրբեջանի այդ գործողություններ, պետք է դատապարտվեն համաշխարհային հանրության կողմից, ասաց նա։ Իրավիճակը սփոփիչ չէ, Արցախում տեղի է ունեցել հայկական կողմի ռազմական պարտություն, բայց պետք է եզրակացություն անել կատարվածից, այլ ոչ թե ունենալ պարտված բանակի հոգեբանություն, որովհետև բանակը շատ դեպքերում սխրանքներ է գործել, իրեն պահել շատ արժանապատիվ
ցուցաբերել հերոսական վարքագիծ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը հասունացած է ամբողջովին և այն անխուսափելի է։ Հարցին պատասխանել է Գյումրիի լրագրողների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը։ «Ես այդ զգացողությունը չունեմ», նշել է նա, «բայց հասունացել է արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակը. Պահը չէ, բայց ժամանակը հասունացել է. Շատ ուզեմ, որ կես տարուց կամ մի քանի ամսից արտահերթ խորհրդարանական ընտրություններ լինեն և մարդիկ նորից իրենց կամքով ձևավորեն խորհրդարան, ինչպես որ կստացվի»։ Պետությունը շատ ծանր հարված է ստացել և նման ձախողումներից պարտություններից հետո ճիշտ կլինի, որ իշխանությունը քննություն հանձնի։ Կհանձնի, ուրեմն կմնա, չի հանձնի, նորերը կլինեն իշխանություն, և սա շատ արդար բան է։ Սա պետք է հասկանա նախ և առաջ իշխանությունը։ Այն մոդելը, որ առաջարկում է փողոցում ցույցեր անող ընդդիմությունը, չի լուծում այս հարցը, որովհետև իշխանությունը միայն Նիկոլ Փաշինյանը չէ։ Ես կուզենամ ճշտել, որ ընդդիմությունը միայն 16-17 քաղաքական ուժերը չեն։ Ընդդիմությունը շատ ավելի լայն է, առնվազն երկու խումբ, որոնցից մեկը այդ խումբը։ Կա նաև ընդդիմության այլ խումբ, որը մեծ մասամբ նորաստեղծ փոխարտություններ են, իշխանություն չեն եղել և նրանց մեծ մասի գաղափարներում կա նաև արտահերթ խորհրդարանական ընտրությունների նպատակը, ճշմարիտ է ասում վարչապետը, որ կան ուժեր և մարդիկ, ասում են հրաժարական միտում։ Անկախ ամենից հարկավոր է, որ իշխանությունը քննության նախապատրաստվի, քանի որ հանրային ահռելի դժգոհություն է կուտակված պարտությունից։ Գրեթե բոլորը հասկանում են, որ դա միայն այս իշխանության պատասխանատվությամբ և մեղքով չէ, որ տեղի է ունեցել։ Տասնամյակներ շարունակ հարստահարվել է ամբողջ երկիրը, բարոյական, մարդկային, ֆինանսական, նյութական ռեսուրսների իմաստով, այդ թվում նաև բանակը։ Մի քանի տասնամյակ հարստահարված մեքենան, որը կառավարում է այս իշխանությունը, վերջին երկու տարիների ընթացքում իրեն բաժին ընկավ կամ էլ իրեն բաժին ընկավ այդ ամբողջի գլխավոր պատասխանատուի գործը, ինչից, ինչպես տեսնում ենք, այս իշխանությունը չի հրաժարվում, ասում է, որ ինքն է պատասխանատու։ Եվ այդպես էլ կա, ինքն էլ պիտի լինի։ Մեղքը նախորդ մի շարք իշխանություններին է, նախ և առաջ։ Ինձ թվում է կոնկրետ մարդու նշելը բարդ է, բայց ակնհայտ է, որ իշխանությունները նախկինում չեն զարգացրել երկիրը այնպես, որ կարողանա պատրաստ լինի դիմագրավելու այսպիսի հարվածի և մարտահրավերների։ Ես համոզված եմ, որ 16-17-ում եղած մի քանի քաղաքական ուժեր, որոնք եղել են իշխանություն Հայաստանում, եղել են կոալիցիաների մեջ, պատասխանատվություն պիտի կրեն երկրին հասցված վնասների համար։ Այդ մի քանիսի գլխավոր նպատակը պատասխանատվությունից փրկվելն է։ Եթե լինի իշխանապողություն, իրենց համոզմամբ շանս կունենան մեղադրյալների վրայից հանել իրենց մեղադրանքները։ Սա է, բոլոր հնարավորությունները օգտագործեն, որպեսզի փրկվեն երկիրը հարստահարած ահռելի հարստություններ կուտակած բազմաթիվ նախկին պաշտոնյաներ պատասխանատվությունից։